Տեսեք, նախ առաջին հերթին նրանք քաղաքական սնանկություն ունեն մարդկանց տեսակի եւ որակի իմաստով, որովհետեւ նրանք չեն գնում գտնեն այն գրագետ մարդուն, այն մարդուն, ով երբեք քաղաքականության որևէ խմբակցության անդամ չի եղել, որևէ կուսակցության անդամ չի եղել կամ որևէ ձև վարկաբեկված չի, այլ ըստ էության գնում եւ գտնում են Ռոբերտ Քոչարյանի խմբակցության որևէ պատգամավորի, Հանրապետական կուսակցության եւ այլն եւ այլն, եւ նրանք ասում են, որ մենք իբրեւ թե կապ չունենք հների հետ, բայց ոնց կարող է կապ չունենա մեկը, ում հայրը նախկինում Հանրապետական կուսակցության պատգամավոր է եղել, Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն է եղել, այսինքն այս ստերը, որ ուզում են հրամցնել, այսօր քաղաքական դաշտում ժողովուրդը իրապես քաղաքական հասունացում ունի եւ քաղաքական դաշտում իրենք շատ լավ են պատկերացնում ով ով է եւ ինչ է։